Որտեղ ես հիմա իմ սերտու ապրում, որ փողոցում, որ աստղերի տակ։ Ամեն առավոտում ես բարևում ու ով է շոյում ձեռքերդ սպիտակ։ Ինչպես ես ապրում, ինչ ես երազում, ում հետ ես տխրության պահին դու լալիս, ով է քեզ հիմա արկածներ պատմում, ում ես դու սիրում, ում սիրելիս։ Հիշում ես, ասում էր, թե սիրել գիտես, թե ճակատագրից դու չես վախենում, հույս ունեմ մի օր գոնե ինձ կասես, թե ինձանից հեռու դու որտեղ ես ապրում։ Չէ, սիրելիս, քեզ չեմ մեղադրում, պարզապես բախտ ուներ անելիք, քեզ հիշում եմ, ներում ու հասկանում, սերը մանկի կերիսկ, մենք խաղալիք։